Հանրային ռադիոն ապրիլի 8-ից չունի գործադիր տնօրեն։ Հանրային հեռարձակողի խորհուրդը թափուր մնացած պաշտոնի համար 4 թեկնածուներից՝ Գարեգին Խումարյանից, Բելլա Հովանեսյանից, Մարիա Մանուկյանից և Մհեր Մարգարյանից ոչ մեկին չի ընտրել։ Խորհրդի անդամները դեմ են քվեարկել բոլոր թեկնածուներին, խորհուրդը կարելի է ասել բոյկոտել է մրցույթը։ Հանրային ռադիոյի նախկին տնօրեն Գարեգին Խումարյանը կարծում է, որ խորհրդի նպատակը դատելով արդյունքից ոչ այդքան հանրային ռադիոյի տնօրեն ընտրելն էր, որքան իրեն չընտրելը, թեկուզև հաստիքը թափուր թողնելու գնով։ Հանրային ռադիոընկերությունը թեև 100%-ով պետական սեփականություն է, այնուամենայնիվ օրենսդրությունը երաշխավորում է իր բացարձակ անկախությունը, եւ ինքը պետական չի, եւ պետությանը, կառավարությունը պետական պաշտոնյաներին որևէ բան պարտք չի, այլ ընդհակառակը։ Գարեգին Խումարյանը կարծում է, հանրային հերարցակողի խորհրդի բոլոր անդամները պետք է հրաժարական տան, ինչից հետո նոր խորհուրդ կձևավորվի։ Այս կազմով, այս համամասնությունների մեջ ստեղծված իրավիճակում խորհուրդը կարծում եմ անհամարժեք է 42 հոդվածին սահմանադրության, որը երաշխավորում է ուրեմն հանրային հերարցակման անկախությունը։ Ես օրինակ սասենց եմ պատկերացնում, ինձ համար իդեալական ավարտը հերոստատեսային մարտիկ է, կադրով բացատրեմ, հետևյալն է, որ խորհրդի բոլոր անդամները դիմումները գրում են, տանում անձնում են աշխատակազմ, եւ նույն օրը ես դուդուկ զուռնա դհոլով շենքի դիմաց գալիս եմ իրանց դիմավորելու եւ բոլորին տանում եմ հացի, ու այդ ընթացքում մենք քննարկենք իրանց հետ, ով է իրանցից ինչով զբաղվելու, ոնց ենք լուծելու իրանց զբաղվածության խնդիրը։ Խումարյանն առայժմ փակագծեր չի բացելու, թե ինչու են իշխանությունները շուրջ 3 տարի ցանկանում հերացնել իրեն պաշտոնից։ Ինչու է ռադիոն հաճախ իրավապահների ուշադրության կենտրոնում հայտնվում։ Նա ասում է, բոլոր հարցերի պատասխանները գտնելու են իր գրքում, որը շուտով լույս կտեսնի։ Նախկին տնօրենը պատրաստվում է երկրորդ մրցույթին նույնպես մասնակցել, վստահ է, որ այդ պաշտոնում վերընտրվելու է։ Ես վստահ եմ, որ ես կանեմ ամեն ինչ, որ լինի այդպես։ Մյուս թեկնածու Բելլա Հովանեսյանը նույնպես վստահ է, մրցույթը օբյեկտիվ չի անցկացվել, ինչպես ինքն է ասում, իր չընտրվելու պատճառներից մեկն այն էր, որ չուներ կուլիսային պայմանավորվածություն ոչ հանձնաժողովի ղեկավարի, ոչ էլ անդամների հետ։ Բնականաբար երկրի քաղաքական ղեկավարությունից Նիկոլ Փաշինյանից ունեն հրահանգին վերաբերյալ, հստակ էս գրել եմ։ Այդ նաև ամենայն հարգելով այդ հանձնաժողովականներից ոմանց տարիների վաստակը, ես հորդորել էի, որ առաջնորդվեն օբյեկտիվ և խղճի մտոք որոշումներ կայացնեն և իրենք իրենց ազատ ինքնուրույն որոշում կայացնելու հաճույքը պատճառեն, որովհետև օբյեկտիվությունը և կարծում եմ արդարությունը, սրանք են կարևոր բաղադրիչներն են, որոնք եթե մենք բոլոր ոլորտներում ունենանք, մենք անպայման կհասնենք հաջողության։ Հովանեսյանը ենթադրում է, որ խորհրդի անդամները քաղաքական որոշումով են առաջնորդվել, չընտրել թեկնածուներից և ոչ մեկին։ Բելլա Հովանեսյանը նույնպես պատրաստվում է երկրորդ մրցույթին մասնակցել։ Հանրային ռադիոյի շուրջ լարվածությունը սկսվեց հունվարի 31-ից, երբ Նիկոլ Փաշինյանը անվտանգային միջավայր հաղորդաշարի հեղինակ Բարեղամ Ղոկասյանին հարցազրույց տվեց։ Խոսեց ամանադրության փոփոխության անհրաժեշտության մասին ցլերի կարմիր հագուստների այլաբանությամբ, ինչը հանրության շրջանում վրդովմունք առաջացրեց, մեղադրանքներ հնչեցին հեղինակի հասցեին։ Խումարյանը փետրվարի 5-ին աղմկահարույց հայտարարություն տարածեց, ներողություն խնդրելով ձախողված հարցազրույցի համար և ըստ էության քննադատեց Փաշինյանի հայտնած մտքերը, նշելով, հեշտ է ոչինչ չանել, իսկ հետո ասել, թե ցլերն ուժեղ են։ Հանրային հեռարձակողի խորհուրդն էլ փետրվարի 6-ին հայտարարեց, որ տնօրենը չարաշահել է իր լիազորություններն ու պաշտոնյական դիրքը, չնայած նրան, որ անկախ դիտորդը էթիկայի նորմերի խախտում չէր հայտնաբերել։ Հանրային հեռարձակողի խորհրդի նախագահ Արաշիրինյանը շարունակում է պնդել, Խումարյանը հարցազրույցի մեջ խնդիր է տեսել, իրենք էլ խնդիր են տեսել Խումարյանի խնդիր տեսնելու մեջ։